Իրանք անդա 790, ես անդա 16000։ Իրանք ասում եմ, դրա հետ կապ չունեն, հիմա դուք որ արձանագրել եք խախտումները, որ ապրում են, իրենք են մեջտը այդ մարդիկ։ Տարօրինակ հարց եք տալի, ես չգիտեմ ով է ֆիզիկապես անուն ազգանունով։ Խոսակցությունը ստեղծան ձկնարտադրողների հետ այլ դաշտում էր։ Մենք ես այս սենյակում ասուլիս կազմակերպեցի և նաև տվյալներ ներկայացրեցի, թե ջրային աշարները մեր ստորերկյա, ինչ վիճակում են գտնվում, եթե այս դինամիկային այս տեմպի մենք բան չանենք, հա, հակառակ չտանք, կարող ենք հասնել մի կետի, որտեղ այդ վերականգնելու է սպանը կարողությունը ընդհանրապես կորի։ Իրանք ասում էին, որ դուք գնացեք այն ապօրինները, որ կա, փակեք, հետո գաք մեր հետ քննարկեք։ Ես էլ ասում եմ, որ այդպես չի լինի։ Առաջին ձու տրամաբանորեն, մենք Արմավիրի մարզում մեր գույքագրած հորերի ըստեղության 0% ենք արձանագրել ինքնաշատրվանող որևէ հոր։ Իսկ տարիներ առաջ այդպես չի եղել։ Եվ ըստ էության ինքնաշատրվանող հորեր Արարատի մարզի կենտրոնացված մի հատված ունենք, որտեղ է, որ ունենք ինքնաշատրվանող հորեր։ Այս փաստը արդեն անգամ մասնագիտական գնահատականներ մոնիտորինգ պետք էլ չի, այս փաստը արդեն ապացուցում է, թե ինչպիսի արագությամբ ենք մենք վատնում մեր ստորերկրյա ջրերը։ Այս էր խոսակցության առարկան։ Հաջորդած, տեսեք, իրենք ասում էին, որ եթե ապօրինի հորերը, հա, սկսենք ասեցնել դրանք գործունեությունը, հետո դուք խոսեք մեզ հետ, դուք ասեք, որ այդ ներդրումները, որ կա ջրի շրջանառության համակարգի ներդրումը, դա անիմաստ կլինի։ Այսինքն, իրենք ասում էին նաև, որ մենք նշանակացման եզակը հայտնում ենք այդ համակարգը։ Այսինքն, ով է մտածել այդ օրենքը ու ով է հաշվարկել, որ այդ մարդիկ, եթե այդ համակարգերը ներդնեն հավելություն, կշարի, բայց Ես ճիշտ ասած կուզենայի հիմա ես հարցադրում անողը լինեի, որովհետև դուք ասում եք օրենք, չեք ասում այդ օրենքը ինչ է իրանից ներկայացնում և ինչ կարգավորումներ է տալիս։ Ձկնարտադրողները ասում էին, որ մեզնից ջուր մի կտրեք, մենք իրանց ասում ենք, մենք ձեզնից ջուր չենք կտրում, մենք ընդամենը ասում ենք առնվազն 40%-ը հետ պտտեք, կրկին օգտագործեք և ձեր ավազաններում ջուր չի պակասի։ Դա էլ ասում ենք ոչ թե որովհետև տենց ուղղակի այդպիսի ցանկություն ունենք, դա ցույց է տալիս իրականությունը, որ մեր ստորերկրյա ջրերի պաշարները մեծ թափով օգտագործում ենք, և ընդամենը ձկնարտադրող կլինի, այլ նպատակով ջրօգտագործող կլինի, խնդիր էնա, որ արդյունավետ օգտագործվի։ Հիմա օրինակի համար, զուտ համապատասխան համար, համայնքներ կան, որ անգամ սուբվենցիաներով իրանց համայնքի ոռոգման համակարգը բարելավում են, ինչի են բարելավում, որ այդ ջուրը, որը տալիս ենք իրանք ոռոգման նպատակով օգտագործեն, արդյունավետ օգտագործեն։ Մենք մի էլի նոր բան ասած չեմ ելնի, որ ոռոգման նպատակով օգտագործվող ջրի բավականին մեծ կորուստ ունենք, այսինքն ստեղ ձկնարտադրողի մասին չի խոսքը, ստեղ ջրօգտագործողի մասին է խոսքը, և մենք ընդհանրապես ջրօգտագործողին ասում ենք արդյունավետ օգտագործեք, և այնպիսի միջավայր ենք ստեղծում, որ դա շատ մեծ ծանրություն չլինի տնտեսվարողի համար։ Ինչպես ասեցի արդեն, մենք լավ լուր ունենք, որ հենց ձկնարտադրողները այդ թվում կառավարության աջակցությամբ ծրագրերից են սկսել օգտվել և այդ համակարգերը տեղադրել։ Ժողովուրդ, սենց ասեմ, Նասոսը ինչ արժի, մի բանը մտ շուկայում նայենք, հա, այսքան քանակից է կախված, հազար բանից է կախված, Նասոսի հայրենը ոնց է, բան, պոմպ, հա, պոմպի գին, տեխնիկապես ինքը իրականում մի հատ մղիչ է ջրի, և բան, խողովակա, որով ջուրը հետ է վերադառնալու իր ավազան, ինքը տեխնիկապես, մեխանիկորեն էլ դեն ինչ-որ բարդ բան չենք առաջարկել, հատուկ համակարգեր չենք առաջարկել, խոսում են բացօթյա գործունեության մասին, հասկանալով դա դրա համար ասել են 40%-ը գոնե,
Այսինքն ես ասուլիսից հետո, որստեղ քննարկում է եղավ, հաջորդ օրը ձկնարտադրողները եկել են նախարարություն, փոխնախարարի գլխավորությամբ, մի քանի ժամ քննարկում են ունեցել, ներկա եղել նաև ընդդիմադիր պատգամավոր, այսինքն ես դրա հաջորդ օրը ինքս գնացել եմ Արարատի մարզպետարան, մարզպետի մոտ իրանց հետ հանդիպում եմ ունեցել, էլի երկար քննարկում ենք ունեցել, եւ կարող եմ ասել, որ անգամ այդ վերջին քննարկման ժամանակ իրանք որոշակի առաջարկներ արեցին, եւ ես պատրաստական եմ անգամ այդ առաջարկները դիտարկել, որպեսզի իրանք, եթե համարում եմ բեռը մեծը, էլի թեթևանա, բայց նրանք դա էլ մերժեցին, այսինքն անգամ վերջում նոր առաջարկներ, որոնք պատրաստ են քննարկել, ավելի հեշտացնել, եթե տենց ինչ-որ չափի բարդա, բայց դա էլ մերժեցին, այսինքն մենք շուրջ 900 միլիոն խորանարդ մետր ջուր ենք օգտագործում, դրան մի կպեկ, հետո գնացեք ինչ-որ ուրիշ գործողություններ արեք, հետո գա քննարկենք, անհասկանալի է այս տրամաբանությունը, անհասկանալի է մասնավորապես այն պարագայում, որ գոնե Արարատյան դաշտի ստորեկտրյա ջրերի օգտագործման բալանսի չափաբաժնի մեջ ձկնարտադրողները ուղղակի չեմպիոնական մարաֆոնի մեջ են, չգիտեմ որ մի ուրիշ նպատակով ջուրը կարա հասնի այդ քանակի ջրի, բայց ելի եմ ասում, մենք իրանց բարդ մեխանիկական մեխանիզմ չենք առաջարկել, եւ չենք առաջարկել, եկեք ձեր ջուրը կտրենք, իրանք նաեւ նախկինում 2010-ականի թվին այդպիսի մի պրոցես են ունեցել, որ ուղղակի իրանց ջրի օգտագործման քանակն կրճատել, մենք այդ պրակտիկան հասկանալով, մենք այդ նախադեպը հասկանալով այն լուծումն ենք առաջարկել, որ իրականում իրանց ավազանից ջուր չպակասի, ընդամենը գոնե 40%-ը նորից օգտագործելու կարողություն ձևավորեն, եւ դրանով մեծագույն աջակցություն կցուցաբերեն մեր ջրային պաշարներին։ Պարոն,